Ինչպես ստացվեց, որ գնացիք Ամերիկա, շատ տխուր պատմություն է, ամբողջ մարմինը պարալիզացվել է, վերհիշեցի ու նորից լացել եմ, խնդրում եմ, որ գեստապահարանը դասավորելուց մի քիչ ինձ վատ եմ զգում, շատ ժամանակ ես մտածում եմ, որ հետևորդներ ունեմ, որ տնային վլոգներ եք սիրում, հիմա դուք որն եք սիրում, քանի Ասացի, որ ես Հայաստանից եմ, մի քիչ հոգնած տեսք ունեմ երևի, մարդիկ հավաքվել են իմ ալիքում, որպեսզի 4 սերիալի տևողությունը լինում։ Այսօր այդ օրն է, ստացվեց։ Բարի երեկո, սիրելիներս, ինչպես սովորաբար ասում եմ, նամաստե, ուշ երեկոյան եմ սկսում ես նոր վլոգը, Պարից նոր տուն եկա, ժամը 11:00-ը հիմա, այսօր մի քիչ ուշ վերջացրեցինք, որովհետև Պար էինք նկարում, սովորը վերջացրել էինք, այսօր նկարում ենք, մի խոսքով, նաև մենեջերի հետ զրույց ունեցա, մենեջերը Պարողներից մեկն է, արդեն գիտեք, որ խմբի մասին է խոսքը, մի քիչ հարցու փորձ էի անում, թե ինչպես ստացվեց, որ գնացիք Ամերիկա, ով ձեզ ֆինանսապես աջակցեց, այդքան, որովհետև խումբը շատ մեծ էր, խմբի անդամները շատ էին, այդքան էլ հեշտ չի գնալ այստեղից։ And where are you from? Mumbai, India. Oh. Oh, wow. Մի խոսքով ասած, որ հենց իրենք են մեզ աջակցել, մենք դիմում ենք ներկայացրել, քիչ էլ իհարկե կողմնակից ախսեր կային, որոնց համար վարկ ենք վերցրել, խմբի անդամներից մի քանիս, ովքեր որ կարողացել են, եթե տեսել եք վիդեոները, գիտեք, որ իրենց բոլորի շապիկներին անուն է գրված Վիկաս, տղաներից մեկը հենց բեմից պատմում է այդ մասին, բայց ինքն էլ մի քիչ մանրամասն ինձ պատմեց, շատ տխուր պատմություն է, որ իրենց Պարող ընկերներից մեկը փորձերից մեկի ժամանակ ընկել է, շատ պատ վերևից ընկել է ու այդպես ամբողջ մարմինը պարալիզացվել է ու մի տարի շարունակ հիվանդանոցում լինելուց խոսքով տանջվելուց հետո մահացել է ու իրենք ոնց որ խոստացել էին, որ իր հիշատակին պիտի այսպիսի մեծ բեմ բարձրանա, որովհետև այդ տղայի երազանքն է եղել մեծ բեմեր գրավել միասին բոլորով ամբողջ պարային խմբով ու հաղթեցին, այո, գնացին ու հաղթեցին, ոնց որ ասում են, եթե նպատակ ես դնում, եթե աշխատում ես նպատակի տուղությամբ, դա անպայման իրականանում է։ Իրենց ելույթները բոլորը հիշում են, շատ տպավորիչ էր ու շատ հուզիչ էր։ Ես հետո իհարկե Պարողների տղաների հետ ծանոթանալուց հետո նորից նայեցի, վերհիշեցի ու նորից լացել եմ ու մի այլ ձևի էի հուզվել այս անգամ, որովհետև անձամբ ճանաչում եմ, պատմությանը ծանոթ եմ ու մեծ մասը աղքատ ընտանիքներից ու ինչքան աշխատասեր են, ինչքան նպատակասլաց են, որպեսզի հասնեն իրենց բաղձալի երազանքին, կարողացել են ու մանավանդ, որ իրենց ընկերոջն են նվիրել։ Մի խոսքով այդպես խոսեցինք, ասացի, որ ձեր մասին իմ բլոգում պատմել եմ, պատմելու եմ, երբ որ գնացինք հոկտեմբեր ամսին տեսնելու, թե ես ինչ ստուդիա էի, միջայլոց իմ աչքը ընկավ, ես առաջինը տեսա, կարծեմ նոյեմբեր ամիսն էր, Դիվալի էր ու Դիվալիի համար իրենք ռանգոլի էին պատրաստում, տղաներից մեկը ռանգոլի էր պատրաստում, ես անգամ ինստագրամի համար սթորի էի նկարել, բայց այդպես էլ չդրեցի, լինում է, որ շատ բաներ եմ նկարում, բայց ժամանակ չի լինում, այդպես մնում ամենում ու ժամկետը անցնում է, հետո արդեն Դիվալին էլ ակտուալ չէր, անցել էր տոները, էլ չդրեցի։ Մի խոսքով, մտանք մենեջերի հետ խոսեցինք, նոր էին բացել, ասացի, որ ես Հայաստանից եմ, ես Հնդկաստանի մասին բլոգ եմ վարում YouTube-ում եւ այլն, ինքն էլ առաջարկեց ինչ-որ տեղեր գնալ, ճամփորդել, նկարել, ասեց ավելի շատ երևի ճամփորդական վլոգներ են, չէ՞ սիրում քո հետևորդները, բան, ասացի, դե չէ, տնային վլոգներ են սիրում, հետևորդներ ունեմ, որ տնային վլոգներ են սիրում, ասում են, Հասմիկ ջան, օրինակ, չգիտեմ, գեստապահարանը դասավորելուց նկարի մենք է տեսնենք, տարբեր բաներ անելուց տանը նկարի մենք էլ տեսնենք, մարդիկ կան, որ սիրում են դրսային վլոգներ, մարդիկ կան, սիրում են երկուսն էլ, երկուսը մեկում, հիմա դուք որն եք սիրում, ասեք տեսնեմ ճամփորդական վլոգներ, թե տնային, մնային, ինչ
խառագործային բաներ։ Դա էլ այդպես, աչքը սկսում եմ մի հատ ինձ տեսնեմ էկրանին։ Մի քիչ հոգնած տեսք ունեմ երևի, որովհետև արդեն ուշը ասացի, բարձեմ գալիս ու ամբողջ օրն էլ առավոտյան շատ վաղ եմ արթնացել Ռոնի դպրոցի համար, ու այդ շանս չեմ ունեցել գոնե կես ժամ քնելու, տարբեր ինչ-որ աշխատանքներ եմ արել ու հոգնածություն կա, բայց մի տեսակ ցանկություն ունեցած ես հետ խոսեմ տեսախցիկի առաջ, խոսեմ։ Լինում է ժամանակ, որ խոսելը չի գալիս, չէ՞, մի տեսակ ոնց որ չես տրամադրվում, որ տեսախցիկը վերցնես, խոսես, այդ էլ հեշտ չի միջայլոց, բլոգերները կասեն, կփաստեն, որ միշտ չի, որ տրամադրվում ես ու կարողանում ես նստել տեսախցիկի առաջ ու գնաց, սկսել խոսել։ Այսօր այդ օրն է, ստացվեց։ Ոչ ստատիվ եմ դրել, ոչ մի բան, այս տեսախցիկը ձերքս է, այսպես նստած խոսում եմ։ Եկա տուն, տեսարոնին քնելա, պապարոնին քնացրելա արդեն ժամը 9-ին, ու շատ ուրախացա։ Լինում է, որ ես գնում եմ պարի, ինքը դες չի ենթարկում, չի քնում, չի ուզում քնի, բայց այսօր քնել էր։ Արնին ասացի, որ շատ հոգնած է առավոտյան, քանի որ շուտ է արթնանում, օրվա մեջ էլ չի քնում, շատ է խաղում եւ այլն, իհարկե հոգնած է, հենց պարկի կքնի։ Ես 3 տանն էի ու 8:30 քնել էր արդեն Ռոնին, 8:15 պարկեցինք, 8:30 արդեն քնել էր ու սա շատ լավ ժամ է, 8:30-ից 9 շատ լավ ժամ է երեխաների համար քնելու, առավոտյան էլ հեշտ է արթնանում, թարմ է արթնանում ու թարմ ուժերով գնում է դպրոց։ Վաղը Amazon-ի վիդեոներ պիտի նկարեմ։ Իդեպ Amazon-ի վիդեոների մասին, հուսով եմ դեմ չեք, էլի եմ ասել, խնդրում եմ, որ ըմբռնումով մոտենաք, որ կոմենտներ եք գրում, շատ եմ ուրախանում, շատ հաճելի է, որ վլոգներից բացի նաև այդ աշխատանքն եք գնահատում, ինչ որ, չգիտեմ, իմ տարբեր լուքերը, այդ հագուստները, հագուստների վերաբերյալ, իմ տեսքի վերաբերյալ սիրուն հաճելի խոսություններ եք գրում, շնորհակալ եմ շատ, շատ, այդ ջերմ վերաբերմունքը, այդ տաք ալիքը գալիս է ինձ հասնում, հա, էներգիա զգում եմ, ուրախանում եմ, բայց ուզում եմ ասել, եթե հետաքրքիր չի նայելը, ոչինչ, կարող եք շրջանցել, դա ուղղակի աշխատանքի նման մի բան է, որ ես պիտի անեմ ու կոնկրետ օրերով է, ես չեմ ընտրում որ օրը գցեմ, լինում է ժամանակ, երբ որ օրինակ վլոգ չեմ կարողանում տեղադրել, չի ստացում միանգամից Amazon-ի վիդեոյի օրն է գալիս ու գիտեք, որ դա ավելի կարճ է, 3 րոպեյանոց է ու ավելի արագ եմ կարողանում մոնտաժել, տարբեր հազար ու մի կադրեր չեն էլի բլոգի նման, ու մի որոշ ժամանակ բլոգ չի լինում, հետո Amazon-ն է լինում, մի քիչ ինձ վատ եմ զգում, որ գցե, մտածում եմ մարդիկ հավաքվել են իմ ալիքում, որպեսի բլոգներ նայեն ու ես Amazon-ի վիդեո եմ գցում, բայց միևնույն ժամանակ գիտեմ, որ դուք ինձ հասկանում եք ու չեք նեխանում կամ չեք նեխվում դրանից, երբ կարողանում եմ, ստացում եմ, վլոգ եմ նկարում, իմիջայլոց ասեմ, այսօր ոնց որ շատ եմ չխոսում մի քիչ, քանի այսպես գնում են թեմաները, խոսեմ շատ ժամանակ, ես մտածում եմ, որ ամենօրյա վիդեոներ չանեմ, որովհետև դա այնքան էլ հետաքրքիր չի, այսինքն ամենօրյա, ամենօրվա, ամեն մի մանրուկ, կարծում եմ, որ ձեզ համար հետաքրքիր չի լինի, որովհետև ինձ համար հետաքրքիր չի, մտածում եմ, որ կկրկնվի, կկրկնվի, ամեն օր Ռոնին դպրոց տարա, եկա, ինչ արեցինք, եկավ, գրեց տնայինները, չգիտեմ, ինչ պատրաստեցի եւ այլն եւ այլն, ինչ որ բաներ, որ լինում են հետաքրքիր, փորձում եմ մտնել կամ այդպես էլի ամեն անգամ վանը նույնություն, որպեսի չլինի, շատ անգամ հավատացեք, որ ինչ-որ տեղ ենք գնում, ինչ-որ հյուր ենք հրավիրված լինում կամ հյուրեր ենք ընդունում, շատ անգամ ենք մենք հյուրեր ունենում մեր տանը, բայց չեմ նկարում, ասենք ժամանակս անցկացնում եմ իրենց հետ կամ մի տեսակ հարմար չի լինում, որ վերցնեմ նկարեմ, սկսեմ նկարել, մի խոսքով, երբ որ ստացվում է, տրամադրվում եմ, նկարում եմ։ Մեկ էլ տևողության մասին էի ուզում խոսել, վիդեոյի տևողության, մարդիկ կան, ասում են, որ կարճ է, ասում են, ջան, լավն էր, բայց կարճ էր, ասում եմ, չձանձրանակ էլի, շատ երկար լինի, գուցե ձանձրալի լինի, կարճ եմ անում, որպեսզի գոնե կեսը նայեք, որովհետև իհարկե գիտեմ, որ շատերը ընդհանուր վիդեոից մի 5 րոպե են նայում, 6 րոպե, 8 րոպե, իսկ եթե լինի 10-15 րոպեանոց, գուցե մի քիչ ավելի երկար նայվի, մի երկու կոմենտ էլ կարդացել եմ, որ մի քիչ կարճ լինի, ավելի սահուն կնայվի այդպես, դրա համար ոնց որ ոսկե միջինը ուզում եմ
պահել, երևի մինչև 15-16 րոպեն լավ է, դրանից շատ արդեն երևի շատ է լինում, չոր սերիալի տևողություն է լինում։ Մի ժամանակ երկար գցում էի, 30 րոպեանոցել եմ երևի ունեցել, հա, 30 րոպե, 25 հաստատ, 25-27, բայց հետո հասկացա, որ չէ, սրանք շատ երկար են, կարելի բաժանել երկու մասի, երկու մասով դնել։ Դե լավ, գնացի, արագ էս փոքրիկ-մոքրիկ գործերը անեմ, դասավորեմ ու պարկեմ հանգստանամ, վաղը նոր օր, նոր ուժերով, թարմ ուժերով, դպրոց, աշխատանք եւ այլն։ Ձեզ լավ օր եմ մաղթում, եթե օրը նոր է սկսվել, եւ բարի գիշեր եմ մաղթում, եթե ձեզ մոտ նույնպես գիշերը։